Դոնալդ Թրամփը Միացյալ Նահանգների նախագահի լիազորությունները ստանձնելուց հետո մի շարք աղմկահարույց հրամանագրեր է ստորագրել։ Իրականացնում է իր նախընտրական խոստումները։ Պետքարտուղարի թեկնածու Ռեքս Թիլերսոնը հայտնել է հայոց ցեղասպանության վերաբերյալ իր դիրքորոշումը։ Սիրական հակամարտության լուծմամբ մտահոգվողների հայացքներն այս շաբաթ ուղված էին Աստանայի վրա, բանակցությունների հերթական փուլն է անցկացվել։ ՆԱՏՕ-ի անդամ երկու երկրների՝ Թուրքիայի ու Հունաստանի հարաբերությունները նոր ճգնաժամ են ապրում։ Այս եւ աշխարհում անցնող շաբաթ տեղի ունեցած ուշագրավ այլ իրադարձություններ կամփոփենք առաջիկա րոպեների ընթացքում։ Ես Մարինե Մելքսեթյանն եմ։ Ողջույն։ Միացյալ Նահանգներում Ֆրանկլին Ռուզվելտի ղեկավարման ժամանակաշրջանից եկած ավանդույթի համաձայն նախագահներն ամփոփում են իրենց պաշտոնավարման առաջին 100 օրը։ Դոնալդ Թրամփի երտնակալության արարողությունից դեռ մոտ 1 շաբաթ է անցել, բայց նա իր գործողություններով արդեն հասցրել է կտրուկ փոխել Վաշինգտոնի դերը թե ներքին, թե արտաքին հարաբերություններում։ Թրամփը ստորագրել է տրանսատլանտյան տնտեսական համաձայնագրից Միացյալ Նահանգների դուրս գալու մասին հրամանագիրը։ Նրա կարծիքով այդ համաձայնագրի պատճառով իր երկրի տնտեսությունը կթուլանար, շարքային ամերիկացիները կզրկվեին աշխատատեղերից, մինչդեռ Օբաման նրան հակադարձում էր, նշելով, որ այն հնարավորություն կտա տարածաշրջանում Չինաստանին հակաստող ծանրակշիռ առևտրային միություն ստեղծել։ Պեկինն արդեն ակնարկել է, որ կարող է օգուտ քաղել այս ամենից։ Այս մի քանի օրվա ընթացքում էլ ավելի սրվեցին Վաշինգտոնի և Մեխիկոյի հարաբերությունները։ Նախագահ Թրամփը հրամանագիր է ստորագրել Մեքսիկայի հետ սահմանին մեծ պատնեշ կառուցելու մասին։ Անօրինական գաղթականների, հանցագործների հոսքը, թմրանյութերի ու զենքի փոխադրումը Միացյալ Նահանգներ կանխելու համար։ Թրամփի պնդմամբ պատի կառուցման համար ֆինանսական բոլոր ծախսերը հենց Մեքսիկան կհոգա։ Պաշտոնական Մեխիկոն իհարկե հրաժարվում է կատարել Թրամփի ցանկությունները։ Սրվում են երկկողմ հարաբերությունները այն աստիճան, որ Մեքսիկայի նախագահը հունվարի 31-ին Վաշինգտոն ծրագրած այցը չեղյալ է հայտարարել։ Միացյալ Նահանգների 45-րդ նախագահը ևս մեկ հրամանագիր է ստորագրել, որով 120 օրով դադարեցվում է փախստականների ընդունումը երկիր, անորոշ ժամանակով արգելվում է Սիրիայից փախստականների ընդունումը, 90 օրով դադարեցվում է Սիրիայից Իրանի, Իրաքի, Լիբիայի, Սոմալիի, Սուդանի և Եմենի քաղաքացիների մուտքը։ Այս կերպ էլ Թրամփը փորձում է կանխել ահաբեկիչների մուտքը երկիր։ Իսկ նահանգներում հակաթրամփական ցույցերը շարունակվում են, մասնակիցների թվում է նաև նախկին նախագահ Բարակ Օբամայի ավագ դուստրը։ Անցնող շաբաթ Սենատի արտաքին գործերի հանձնաժողովը հավանության արժանացրել ExxonMobil նավթագազային ընկերության նախկին ղեկավար Ռեքս Թիլերսոնի թեկնածությունը պետքարտուղարի պաշտոնում։ Նրա թեկնածությունն այժմ պետք է հաստատի ամբողջ Սենատը։ Մինչ այդ Սենատի արտաքին գործերի հանձնաժողովում իր թեկնածության վերաբերյալ քննարկումների ժամանակ Թիլերսոնը պատասխանել էր Նյու Ջերսիից դեմոկրատ սենատոր Բոբ Մենդեսի հայոց ցեղասպանությանը վերաբերող հարցին։ Նա հայտարարել է, որ Միացյալ Նահանգների շահերից է բխում Հայաստանի ու Թուրքիայի միջև հաշտուկայուն հարաբերությունների հաստատումը։ Թիլերսոնի խոսքով 1915 թվականի վայրագությունները շարունակում են ցավալի հարց մնալ Հայաստանի ու Թուրքիայի միջև։ Նա նշել է, որ պետքարտուղարի պաշտոնում հաստատվելու դեպքում կաճակցի պատմական իրադարձությունների լիակատար ուսումնասիրությունը և Հայաստանի ու Թուրքիայի միջև բացերկուխոսությունը, հանուն տարածաշրջանային կայունության։ Մինչ Միացյալ Նահանգների պետքարտուղարության ղեկավարը նշանակվի, նախկին պետքարտուղար Ջոն Քերիի տեղակալ Թոմաս Շենոնը ժամանակավորապես ստանձնել է նրա լիազորությունները։ 2011-ից 2014 թվականներին Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնը զբաղեցրած Ջոն Հեֆերն էլ ներկայում Եվրոպայի և Եվրասիայի հարցերով պետքարտուղարի օգնականի պաշտոնակատարն է։ Այս մասին տեղեկանում ենք պետքարտուղարության կայքից։ Ջոն Հեֆերնը փոխարինում է Վիկտորիա Նուլանդին, որը այդ պաշտոնից հեռացել է հունվարի 20-ին, երբ Դոնալդ Թրամփը ստանձնեց նախագահի լիազորությունները։ Հայաստանում ԱՄՆ նախկին դեսպանը Թվիտերի էջում գրառում է կատարել, նշելով, որ սա ժամանակավոր նշանակում է, մինչև որ նոր թիմը տեղում կլինի։ Շաբաթվա սկզբին ևս մեկ փորձ կատարվեց սիրական հակամարտության լուծումը գտնելու ուղղությամբ, այս անգամ Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում։ Ռուսաստանի, Իրանի ու Թուրքիայի նախաձեռնած բանակցություններին ներկան եղել Սիրիայի և կառավարության և ընդդիմության պատվիրակությունները։ Իդեպ, առաջին անգամ էր, որ ընդդիմության պատվիրակությունը կազմված էր բացառապես զինված խմբավորումների ներկայացուցիչներից։
Միջնորդ երկրները պայմանավորվել են Սիրիայում հրադադարի ռեժիմի պահպանմանը հետևելու համար համատեղ մեխանիզմ ստեղծել։ Սիրիայի կառավարական պատվիրակության ղեկավարը նշել է, որ պաշտոնական Դամասկոսը բացասական է վերաբերում հակամարտության կարգավորման հարցում Թուրքիայի ներգրավվածությանը։ Սիրիայի ընդդիմությունը դժգոհ է մնացել Աստանայի ամփոփիչ կոմունիկեից, քանի որ տեքստում չի հիշատակվել Իրանի ռազմական դերը։ Ըստ ընդդիմադիրների, Իրանի գործողությունները Սիրիայում հանգեցնում են արյունահեղության ու հազարավոր սիրացիների տեղահանման։ Սիրական հակամարտության կարգավորման շուրջ բանակցությունների հաջորդ փուլը տեղի կունենա փետրվարին Շնևում։ Թուրք-հունական հարաբերություններում նոր սրացումներ են նկատվում։ 2016 թվականի հուլիսին Թուրքիայում տեղի ունեցած ռազմական հեղաշրջման ծախողված փորձից հետո ուղղաթիռով Հունաստան փախած թուրք ու զինվորականներին պաշտոնական աթենքը չի հանձնի թուրքական իշխանություններին։ Որոշումը կայացրել է Հունաստանի Գերագույն դատարանը։ Վճիռը վերջնական է ու այլևս չի կարող բողոքարկվել դատական ատյաններում։ Բայց Թուրքիան չի պատրաստվում հանձնվել։ Այդ երկրի արդարադատության նախարարությունը երկրորդ դիմումն է ուղարկել աթենք, պահանջելով իրենց հանձնել թուրք զինվորականներին։ Վերջինները հերքում են Թուրքիայի այն մեղադրանքը, թե մասնակցել են հեղաշրջման փորձին։ Անկարան անցել է իրեն հատուկ ոճին, սկսել է սպառնալ։ Արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, որ Թուրքիան պատասխան քայլեր կձեռնարկի, այդ թվում հնարավոր է չեղարկի աթենքի հետ կնքած միգրացիոն ճգնաժամը մեղմելու շուրջ համաձայնագիրը։ Թուրքիայում հարակվել է սպասվում, իշխանությունները ցանկանում են փոփոխության ենթարկել երկրի սահմանադրությունը։ Նախագահ Էրդողանը փորձում է պետության ղեկավարումն ամբողջովին իր ձեռքում պահել։ Այս հարցում Թուրքիայի քաղաքացիների կարծիքը հակասական է։ Թուրքիան պատրաստվում է հանրաքվեի։ Այս կարնանն այդ երկրի քաղաքացիները կքվյարկեն, կողմ են արդյոք սահմանադրական փոփոխություններին, թե ոչ։ Իշխող արդարություն եւ զարգացում կուսակցության առաջարկած փոփոխություններով Թուրքիայում կառավարման խորհրդարանական համակարգից անցումը կկատարվի նախագահականին, որը քննադատները կոչում են սուլթանական լիազորություններով օժտված։ Թուրքիայի ղեկավար Ռեջեփ Էրդողանն իր հայրենակիցներին հորդորում է միանալ ԱՅՈ-ի ճամբարին։ Հույս ունեմ, որ մեր ազգը ճիշտ որոշում կկայացնի։ Վերլուծաբաններից շատերը Թուրքիայի ընդդիմությունը պնդում են սահմանադրական այս փոփոխությունները կավելացնեն Էրդողանի լիազորությունները։ Օրինակ, վերացվելու է վարչապետի պաշտոնը, ներդրվելու են փոխնախագահների ինստիտուտներ, նրանց էլ արդեն նշանակելու է Թուրքիայի նախագահը։ Վերջինը նաև լիազորություն կունենա նշանակել ու պաշտոնից հեռացնել նախարարներին։ Նախատեսված փոփոխությունների դեպքում Թուրքիայի նախագահը նաև օրենքով կկարողանա ղեկավարել քաղաքական կուսակցություն։ Այս ամենի վերաբերյալ Թուրքիայի քաղաքացիների կարծիքը միանշանակ չէ։ Կարծում եմ, որպես այս երկրի քաղաքացի մենք պետք է ասենք ոչ, որովհետև Թուրքիայի բյուջեն, գործադիր, դատական իշխանությունները կանցնեն մեկ մարդու հսկողության տակ։ Զսպումների ու հակակշիռների մեխանիզմն այլևս չի լինի։ Սահմանադրական փոփոխություններն անհրաժեշտ են Թուրքիայի համար, քանի որ մեր երկիրը ներկայում կառավարվում է ռազմական հեղաշրջման փորձից հետո գործող սահմանադրությամբ։ Դրա պատճառով մեր երկիրը շատ հետ է մնացել եվրոպական երկրներից։ Կարծում եմ, հանրաքվեի միջոցով փոփոխությունները կհաստատվեն։ Հավատում եմ, որ մեզ լավ օրեր են սպասվում։ Որպես այս երկրի քաղաքացի ցանկանում եմ, որ պատշաճ վարչակազմ ունենանք, այլևս չենք ուզում վախի մեջ ապրել։ Մարդկանց համբերությունը սպառվել է։ Օրերս կարճ ժամանակով խցանման մեջ էի հայտնվել, ու նույնիսկ այդ կարճ ժամանակահատվածում մարդիկ վախեցան, փորձում էին հասկանալ, թե ինչ է կատարվում։ Նման վախով ապրելը ճիշտ չէ։ Թուրքիայի խորհրդարանն անցյալ շաբաթ է հաստատել իշխող արդարություն եւ զարգացում կուսակցության ներկայացրած սահմանադրական փոփոխությունների 18 կետից բաղկացած առաջարկը։ Խորհրդարանում նիստերը թեժ մթնոլորտում անցան, արական սեռի падգամավորները ծեռնամարտի բռնվեցին, ծեծեցին իրար նաեւ գլխաշոր կրող կին օրենսդիրները։ Իտալիայի Աբրուցո շրջանում այս շաբաթ ավարտվեցին հունվարի 18-ին զինահյուսի տակ հայտնված հյուրանոցի տարածքում փրկարարավորողական աշխատանքները։ Դեպքի պահին հյուրանոցում կար 40 մարդ, 29-ը զոհվել են, 11-ը փրկվել։ Նրանցից 9-ին դուրս են բերել ձյան տակ մնացած հյուրանոցից, փրկվածներից 2-ը միջադեպի ժամանակ հյուրանոցի պատերից դուրս է եղել ու թեթև վնասվածքներ ստացել։ Իտալիայի վարչապետը խորհրդարանի նիստի ժամանակ հայտարարել է, որ Աբրուցո շրջանի իշխանությունները սկզբում լուրջ չէին ընդունել զինահյուսի մասին ահազանգերը։ Փրկարարների թիմը դեպքի վայրեր հասել պատահարից մի քանի ժամ անց, հյուրանոցը ստիպված են եղել ոտքով հասնել, քանի որ առանձյունը փակել էր ճանապարհները։
Չինաստանում դիմավորել են հրեաքաղաղի տարին։ Այդ երկրի բնակիչներն առյուծի ավանդական պարերով, տոնավաճառներով ու թատերական ներկայացումներով դիմավորել են արևելյան օրացույցով նոր տարին, որը խոստանում է բարենպաստ լինել ընտանիքի ստեղծման համար։ Ամենադիտարժան միջոցառումները կայացել են մայրաքաղաք Պեկինում։ Իդեպ Պեկինի իշխանությունները բնակիչներին խնդրել են հրավառություններ չկազմակերպել, հաշվի առնելով Չինաստանի օդի ախտոտվածության մակարդակը։ Ամեն դեպքում ոչ բոլորը լսեցին այդ հորդորը և Չինաստանը հրեաքաղաղի տարին դիմավորեց ծխամշուշով պատված երկնքով։ Այս իրադարձություններով էլ առանձնացավ արտաքին աշխարհն անցնող շաբաթ։ Իսկ մենք կհանդիպենք երկու շաբթի, երկիրն այսօրի գլխավոր թողարկման ժամանակ։